Աջերը շիարսեպուլի օրեսոցեց խեզոգեց հագարմենեցրեպլ դացեպուլ ավիտան խալ պիրոյկ ասելեպիստույս ձարի ոտխսա ջարոս կոլաշի արդա իրեք էմա։ Ձարի սխմա դժրիամուլի արիքնեբաց խեմլրես դացխեպից կոլաշիակ հարատ Հվալ մտելի կվեղնիս մաշտաբիտ խվելա սկոլաշի զարի դա իրեք էբա, թումցամած շորի սարիքնեված խեմլարած դացղեպիտի սկոլա, ակ մե օրեց էլիա պիրվել կլասելի արդա ռեգիստրիր է բուլա։ Սասավլու դա ծես է բուլեպաշի մանամդե չարիցխուլի մոսավլեպիքիմ Հիրամա սավլավելի չեմի գուլիս կամ խարեվելի ադա ծալյան մի պարս։ Նսկա չույնի բոլոս ասավլոց էվի, այս սամախսորոս պխորոս էս սիտգոյմի դա էս մախատի դապճալով։ Կարեմու է բեպիս գամոց սիրամաստավլել սոցտա էրդծլիան պետագոգի ուրսակմիանու բազ է ու արիստքմա մողուծիա։ Իմ է դիախսրում սամոմավլոց սոպելշի դեմոգրապի ուլի մաչոնեբելի գաղում ջոբես դեպա, դա էգի Հոմ սայրդոտ վերդադիոտաս, ոտխ կիլոմես գաբովդիոտի պեղից դիրիթած սատաց խորովդի իկենա։ Սխեմլարիս դացխեպիտի սկոլա զետաչ խուտունետի Սաջարո սկոլիս բազազ է իրիցխեպա։ Իմիս գատոլի սինեբիտրոմ ամավե սկոլաշի ադմինիստրատորիս վականսի այխո դիրեկտորմա պետագոգի ու մուշևարի արդատովա, թումցա ոտխաս որմոստաց խրամետի լարիս նասվոտ ծիրակ ախիձիս խովելթվի ուրի խելպասի ախլա այս պետագոգի դավոպրում դեպա թավիս ուելսատ գիլս։ Հորոբլեպից ծոտանի արի են, պավշուպից իարի եմ ագրամում մտած միգրացիա կալակ, շիախոլ գասլ ուջախի բիկատա դիյան կալակացած խորբա, չես եմ ամսետ պավշուպից Սխեմլարշի սուլ ոտստա ատի կոմլիա ռեգիստրի ռեբուլի, սոպելշիկի մուտմիվատ թրամետ ամդե ոջախիա շեմորչենիլի, գեոգրապի ուլի ռելի էպիդան գամում դինար է, սոպելզեմ թիսկանոնիտ գատվալիս ծինեբուլի շեղավատեբի արվծել դեպա, ադգիլ